Ոստիկանության Թալինի բաժնում Թալին քաղաքի մի բնակչուհու դիմումի հիման վրա նախապատրաստված նյութերով բարձվել է, որ նրա աղջիկը չի կատարել 275000 դրամի վարկային պարտավորությունները եւ բանկը դիմել է դատարան։ Արագածոտնի մարզի ինքնուրույն իրավասության դատարանի վճյուրով Թալինի բաժանմունքի Հարկադիր Կատարողը Աջուրդ Վաճարխով օտարել է դիմոմատուի աղջկա եւ նրա antaniki-ի անդամներին պատկանող Թալինի մясնիկյան փողոցի բնակարանը։ Այնուհետեւ ըստ քննությամբ զերկբերված նախնական տվ հարաբարական սակարքության պատարված բնակարանը տանտերերին վերադարձնելու համար նույն հարկադիր կատարողը դիմումատույին առաջարկել է իրենց 400000 դրամ։ 2020 թվականի աշնանը դույժողը արձեռն տվել է պահանջվող գումարը, սակայն փողը ստանալուց հետո հարկադիր կատարողը ոչ մի չկատարել խոստումը, այլև փորձել է նրանց ըտարել վաճառված բնակարանից։ Բացի այդ, վտարման գործընթացը ետաձգելու համար նա ըստ նախնական տվյալների 2020 թվականին 4 տարբեր օրերի դույժողից պահանջ Ելև ստացել է 20 հազարական դրամ եւ ամեն անգամ գումարը ստանալուց հետո հետաձգել է վտարման գործընթացը։ Նախապատրաստված նյութեր նարագածոտնի մարզի դատախազության միջոցով ուղարկվել է հատուկ քնչական ծառայություն։ Արարեւույթ հանցագործության դեպքի ար티브 քրեական օրենսգրքի խարդախության կաշառքտալու եւ կաշառք ստանալու հոդվածների հդկանիչներով հարուցվել է քրեական գործ։ Ձերնարկում են միջոցառումներ դեպքի անգամանքները բարձելու ուղությամբ նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով